Promote Production ներկայացնում է Mix Show նախագիծը։ Զառնային չերախոզեմ գտել։ Ես դիտապետում ես, ոնց են զանգում ես։ Բերանին ականջին։ Ես դնի։ Ես հիմա զանգում եմ Image Coach, գնում ենք make-up վարսահարմանում ենք, հետո զանգում եմ Fine-ա, այսինքն։ Գնում ենք փոխվում ենք, հետո ենք գնում Multiboom։ Multiboom, կերպարը վերցնում ենք արջիկի ու գնում ենք հարսանի գուրա։ Պատրաստ եմ։ Mix Show, Mix Show, Mix Show, Mix Show. Ես ուզում եմ ասել, որ մեր Mix Show-ն արդեն սկսվում է։ Ռիսկ է դուրս սարը։ Բայց ցիտա, արջիկա։ Պատվարժան Ռաֆայել Երանոսյան ջան։ Իրականում ինձ թվում է փոքր ժամանակ գոնե խաղացած կլինես կամ դպրոցական տարիքում ռիսկ թե ճշմարտություն, այն որ երեխեքով հավաքվում էին։ Հիմա հավաքվել ենք մենք երեքս։ Երեք երեխաներով։ Այո, ես ռիսկն եմ, Զարան ճշմարտությունն է, եւ դու քարտելի միջոցով պետք է քաշես կամ քեզ ռիսկ կընկնի կամ ճշմարտություն։ Հենց ընկավ հանձնարարությունդ կտամ ռիսկի, Զարան էլ ճշմարտության առումով։ Պատրաստ ես, քաշիր։ Ռիսկ։ Ռիսկ։ Մեծնում ես հեռախոսը, մտնում ես ինստայի ստորի բաժինը, սեղմում ես երեկ և ասում ես հետևյալ տողերը։ Ես նախանձում եմ Հայկ Մարությանին, որովհետև ինքը դարձավ քաղաքապետ, ինչու երկուսս էլ կարկինում էին։ Բայց դες ասեմ, հա, էս էլ ուտելու հետ չի կապված։ Ռիսկ ասա, հետո դվացած որ հաղորդում են ու ռիսկեր է Հայկ Մարությանը քեզ նեղվի։ Հայկ Մարությանը ինձ էլ չի նեղվի, բայց դու պատմում ես մենք որտեղ ենք ապրում, հիմա ինչ եք գրել ինձ։ Կարկին հաղորդում, կառավարություն, մի բան։ Ինչ եք ինձ զորոքում քաղաքական դեր։ Կարո՞ղ եմ մտնել ստորի ասես, ես բախկոտ տղա եմ ու չեմ կարա ասեմ, որ ես նախանձում եմ Հայկ Մարությանին։ Չէ։ Ես ի՞նչ ասես կարո՞ղ եմ նայեք, հիմա ստորին եմ մտնում, նայեք մի շատ ճիշտ։ Այո։ Ստորինա, չէ՞։ Ես նայեք, ես քրտինքի չի տվել, ես ուղղակի այդտեղ շոկա ժողովուրդ ջան։ Ինչի ինքը դարձավ քաղաքապետ։ Եվ ինձ պրովոկացիոն հարցեր են տալու, ես ստիպված եմ, քանի որ ես ռիսկով գեղեցիկին միշտ այնպես չեմ կարողացել մերժել ու հիմա ես չեմ մերժում գեղեցիկին ու ասում եմ, ես այս պահի դրությամբ ինձ ստիպելով ես անմեղ եմ, ինձ ստիպելով ուզում եմ, որ ես ասեմ, որ ես նախանձում եմ Հայկ Մարությանին, որ ինքը դարձել է քաղաքապետ, իսկ ես չէ, բայց ես համել ցավը տանեմ Հայկո ջան։ Ահա ես ճամ։ Դիտես լարելը։ Ճում, որ դու ինձ դարձել ես դեր։ Դեռ մեծ սրտի։ Դա գերե դեր ջան։ Հրաշալի, հրաշալի։ Ռիսկեր։ Գնաց։ Անցնենք առաջ, քաշենք եւս մեկը։ Հələ մեկ շմոթներ ես առնում։ Անկեղծություն։ Ահա։ 2016 թվականին ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ ձեր երկրորդ կեսին գտել եք։ Պատասխանել եք հարցին, թե գտել եք երկրորդ կեսին։ Ես նրան չեմ ուզում հրամցնել, ես գտել եմ իմ կեսին, բայց նրա մասին խոսելու ժամանակը դեռ նոր է գալու։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Չեղավ։ Հասկացանք, որ մենք կարող ենք լինել շատ լավ ընկերներ։ Կոնկրետ այս դեպքում ինչի՞ չեղավ։ Չստացվեց, որովհետև մենք հասկացանք, որ մենք ծնված ենք ոչ թե մեկս մյուսի համար, մենք ծնված ենք մեկս մյուսի համար մի պատճառով, որ մենք կարող ենք իրար շատ լավ ընկերներ, մենք կարող ենք իրար հետ, չգիտեմ, ինչ-որ բաների մասին խոսել կամ քննարկել, բայց որ կառուցել ընտանիք, դա ավելի այնպես չստացվեց մեզ մոտ, որովհետև մենք ծայրահեղությունից ծայրահեղություններ ենք արդեն մեր ներքնաշխարհով։ Երևի թե ես եմ մեղավոր, երևի թե ես եմ շատ բաներ ուզում, հասկանալով, որ այն ինչը, որ ես ուզում եմ բոլորը միասին մեկի մեջ չի կարա լինի, ես էլ ծեմ ասել, որ չպլանավորես, ինքը մի օր կլինի կամ մի օր չի լինի, բայց անկեղծ ես շատ ուզում ունենալ իմ ընտանիքը, ունենալ իմ երեխաներին, ես էլ որպես հայ մարդ, հայ տղամարդ, ես էլ եմ ուզում իմ երեխային գրկել, իմ երեխայի հետ գնամ պահպաղակ առնելու կամ չգիտեմ, դες նկար գցեմ, գրեմ մեռնեմ սրտից, սիրունս, ինչքան էլ որ դի գեշ լինի։ Հավատացինք։ Էդ էլ ես։ Եվ վերջինը, հա, քաշիր։ Ռիսկ է դուրս սարը։ Պետք է կարդացնես քո Facebook-ի վերջին 5 նամակները։ Չենք խախտում, բացում ենք Facebook-ը, Messenger-ը։ Messenger-ը Անահիտ Կիրակոսյան։ Այո։ Կարող եմ կարդալ։ Միանշանակ։ Նայ։ Վարչապետ Պաուլ Հասար։ Վերջ, հրաշալի։ Մեկ։ Նախավերջինը։ Նախավերջինը։ Զգացվում է տաղանդավոր մարդ ես։ Շնորհակալություն։ Չեք կարող։
Լավ, ով էր գրողը? Լուսինե Ներսիսյան. Վաո! Ով է? Ամալիկ Այրապետյան. Ինքն ա գրել, ոչ թե ես, նկարիս տակ, է ստորիս տակ ա գրել. Սամվել Գրիգորյանը. Շատ լար, ոչ մի ռիսկային բան չկա. Ռուբեն Մխիթարյանը. Եղավ մեռնեմ եմ կյանքիդ, այսօր չէ շաբաթ կիրակի ազնի երկու շաբաթ դուրը ռուբեմը փոխանցեմ, որովհետև ես էլ եմ այսօր խարբել, ոչ է եթե սովորը վաղանում եմ գյուղ. Ես ես եմ ուղարկել, որովհետև ասեմ ինչ ենք ուղարկել. Բարեգործական ակցիան նրանինականում մի հատ տուն պետք է կառուցվի, տոմիկների մեջ են ապրում ու ամեն մեկս մեր ֆինանսով պետք է աջակցենք, որ այս բնակարանը մինչև ամեն օր այս մարտիկ ունենան բնակարան, որ ամեն օր դիմավորեն նոր բնակարանում։ Ես մասնակցել եմ այս ակցիային, ինձ զուգարկեց ֆոտոները հաշվի համար, ես ասացի, որ շաբաթ կիրակիա չեմ կարող, երկու շաբաթը անպայման հաշվի համարի փորձ փոխեց։ Հրաշալի, ինձ թվում է ռիսկ բաժնի շնորհիվ մենք բացահայտեցինք բարի Ռաֆոին։ Այսքան հերիք է թելի կա։ Հրաշալի, չէ։ Գրողները, կոմենտները։ Բայց երկու գեղեցկուհին էր ասում են քեզ բրավո։ Արի մոտիկ։ Արի մոտիկ։ Երկու գեղեցիկ է, երկու գեղեցիկ։ Այո, այո։ Գեղեցիկ է ապարի ես սկա, նրածի բուր է, էլի էտա։ Այո։ Չէ ուրիշ է, էրե մորիշ է պատվել։ Ես, պենց այլևո։ Պենց այլևո։ Չէ։ Հավա, ես տիպա, ասեց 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 սկսեցինք։ Մի վատատես միայնակին ասելի աշխարհը կվերանա ոչ թե որովհետև մարդիկ են շատ, այլ որովհետև տղամարդիկ համաձայն եք։ Բլից քաղաքականությունը կմտնեք, եթե կառավարությունը մի պաշտոնել ձեզ վստահի։ Գնացեք գեղը լինում է։ Կամարդ, որ կուզենայի կարավոճան ձեզ արդնասներ։ Առաջին շարքում եք պաղտբաժաներուց։ Տեսենք վարճապետի տիկնոշն ու ամանորը անցկացնենք Հանրապետության հրապարակում։ Ձեզ տանը մնացածքում եք։ Ծանկալի պեսացո։ Գիտեք ով է մենուայի որդին։ Կվստահեք ձեր մեքենան ուրիշին։ Թաղային վեճերի ժամանակ տեծված կակ։ Մեկ ամիս կապեք նվազագույն աշխատավարձով այս պահին 55,000։ Գիտեք Կաշիտոնի ու տենորի տարբերությունները։ Կաշիտոնի ու տենորի։ Ձեզ երբևէ ուս պետք եղել է արտասվելու համար։ Ըստ ձեզ լավ եք երգում։ Մել Դալուզյանի մասին ֆիլմը դիտելու եք։ Այս ամիս ինչ որ աղջկա ծաղիկները նվիրել եք։ Շատ բան կկորցնի բեմը, եթե մի օր ոչ երգեք, ոչ խաղաք։ Ու վերջում հայկական հումորը պապա ունի։ Ովա։ Ես ու Անդոնա։ Անդո, եթե դու ես քաչալից տերև մանդո որ դու ես, եթե դու ես նման ուջ ասում ես։ Ցիտա։ Հա։ Չէ, դեռ չենք սկսել։ Բայց ցիտա։ Աղջիկա։ Հետ ուսերով դի կանաս։ Հետ կան մի խորոցեք։ Դավայց է, լավ, գնաց հարան։ Այս հատվածում ձեզ անակնկալ ասպասվում, անակնկալին տեսակ։ Արդեն տես անակնկալին։ Անակնկալը չի խոսելու ընթացքում, ինչ-որ մարդա ում ճանաչում եք, հուսանք, կուրախանակ, որ իմանակովը։ Իրեն հնարավորություն եք հարցեր տալու, գաղտնի հյուրը գլխով պիտի ասի այո կամ ոչ, այդպես կկռահեք, եթե չկարողացաք, կանչում եք ընդունված օրենք ունենք, կանչում եք գեղեցկությանը, այստեղ ա գալիս ես ու ձեզ օգնում եմ։ Եթե դժվարանում եք, կանչում եք բարությանը, արդեն էլի ես եմ գալիս, արդեն ավելի բարի։ Կամ գեղեցիկ դե կամ բարի։ Հասկացի։ Այո։ Սկսեցինք, ի՞նչ հարցեր ունեք։ Տղա ես։ Մենք շուտվանից ենք իրար ճանաչում։ Թատրոնից, առօրյա կյանքից։ Որիշ։ Մոտավորապես տարիք։ Աչվել ենք իրար հետ։ Ուրեմն ես քեզ չեմ ճանաչում չէ։ Ուրիշ որտեղից կարող եք մարդ ճանաչել, եթե թատրոնից չի։ Դե, ցավը տամ, չգիտեմ, մեր գյուղից եք։ Մեր գյուղից։ Օգնեմ։ Օգնի։ Վերսը կանչեք կգամ։ Չեմ, բարիցյուն, խնդրում եմ, բարի եւ բրկիր այս իրավիճակը, ես չեմ կարողանում շատ։ Մեզ ասել է, որ դուք քեֆետ կազմակերպել շատ եք սիրում։ Քեֆետ կազմակերպել։ Ես։ Այո։
քեփչի եք, ասել եք քեփչի եք։ Կազմակերպել չեմ սիրում, բայց սիրում եմ կազմակերպել, երբ որ բան ընկերներով հավաքվենք, ինչ որ մեկի տանը կամ ինչ որ մի տեղ, բայց դա ոչ թե դա իր հետ հետո ասել է, որ դա գյուղում այլ էստեղ ավելի շատ, որովհետև գյուղում հիմնականում ես որ գնում եմ, այնպես ավելի շատ ինժեներս իմանում որ ես գնացել եմ գյուղ, ուրեմն գյուղում ամենակնեմ գնալը դա ամեն ինչ որ ժամանակ ուրեմն եղել եք քեփչի, ես մարդում եմ տպավորվել է դուք քեփչի եք։ Ես հիմա եմ քեփչի։ Ես հիմա եմ քեփ սիրում, ես հիմա եմ սիրում այդպես ուրախանալ ու այդպես ապրում եմ ես, բայց գյուղի հետ կապված ասել էր որ նաև լիդերի հակումներ ունեք, որ տեղեք դա ցույց տվել, որ մեր գաղտնի հյուրը տեսել է։ Կարո՞ղ չկա սխալ հյուրը։ Իսկ դից գալի մի մտածում։ Իսկ ելույթ ինչ կարա, որտեղ ցանկ օգնել ինձ հիմա բարձր։ Այդքան օգնեցի, արդեն պիտի մտածեք։ Երբ եք եղել, կյանքի ինչ որ շրջանում չեք եղել լիդեր։ Ինչ որ բան եք կազմակերպել։ Ձեր մեջ նաև բարդ մաթեմատիկական ճանոթություն կա, ձեր եղբորս։ Ձեր եղբայրն էլ կապ ունի։ Որի եղբայրը։ Իսպիրը։ Իսպիրը։ Ձեզ ավելի վաղ գիտի, քան դերասան եք դարձել։ Իր հետ այդ թեմայով խոսել եք, ասել է սա է որ դերասան դառա։ Նուն է։ Աղջիկը։ Աղջիկը։ Նունեն իմ դասընկերուհին է, մենք միասին սովորել ենք, տենց, բայց ես լիդեր չեմ գնում դեզ, ինձ թվա։ Ասում էր որ լիդերի կրիվ է կարել, ուզեցել եք երկուստը լիդեր լինեք։ Այդ ինչ որ բան եղել է, մենք նա ես էլ ես մեր դասարանում էլ էի, տենց մենք բանը մենք միշտ իրար հետ կրվել ենք 10 տարի, մենք իրար հետ անընդհատ կրվում էինք, անընդհատ, այն որ իրանք իրանցն էին ուզում ասել, մենք մերն ենք տղաները բան, ու մենք 3 տարի խռով ենք եղել, ասեմ մենք 3 տարի մենք իրար հետ չենք խոսել ընդհանրապես, մենք բարիշել ենք իրար հետ մեր վերջին զանգին։ Սիրելի հերոստատիտող, հետևորդ, չգիտեմ, նունեն իմ շատ լավ ընկերն է, մենք միջև հիմա շփումը կա։ Եթե դες գնամ գյուղեն, նունեն ես դու պարտների հանդիպում եմ, որովհետև նունեն նախ եւ առաջ իմ ընկերոջ, ավելի ճիշտ իմ երկրորդ։ Ես էտե ես ու մաթեմատիկ դրա համար խառնեցի։ Ընկերոջ կինն է, ամենին դասընկերը, ուտես։ Նունը բայց ո՞նց է գտել նունեն։ Բայց մի հատ բան ասեմ, ուզում էի հուշումներից մեկը, տենց կկրահեիք, որ տանձատերերը պիտի կրկնակի վճարեն։ Դերծատերերը։ Դերծատերերը։ Գիտեք, չէ՞։ Ինչ էս պետությունից թալանը պիտի բերեք դնեք տեղը։ Ամենամիս կազմակերպում էր մեր դասարանական ցերեկույթները։ Ասում էր, դե գումարները բերեք, դերծատերերը կրկնակի են։ Դե՞տ էի ուզում։ Ջան, ապրես ցավը տանեմ։ Լավ անեք անցալեր, բայց ինձ լինի հատ ասեք։ Անկեր չի մտածում, նունե կարա դուգից գա, ասես դե ամեն ինչ մտկովս անցա, բացի դես նունե։ Երբ որ ես դպրոցում էի սովորում, երեքեք այն ժամանակ ասում էր երեքեք ես գնալու եմ թակավակ ու դառնալու եմ ճանաչված դերասան, ու դուք էլ գալի եք իմ ներկայացումն են ենք ասում էին։ Քեքի ջուն գա դու դերասանություն ու բան։ Անցան տարիներ, ու հիմա իրենք ազիվ են կարողանում այդ ներկայացումների տոմսերը ճարել, որ դա ինձանից ասում են Ռաֆա Ռաբիրատով դասում չէր եղել, չէ՞, առեք։ Պատմելանուն են։ Առեք։ Իրենք ազիվ են կարողանում ներկայացման տոմսերը առնել, ու հիմա ես նույն աջակցությամբ արդեն իմ ես նոր կոլեկտիվը ասեմ, մերը դեք գալու ժամանակ որից աշխան է դառնալ, ասեմ։ Ես միշտ եթե օրինակը բերեմից գյուղում են այդպես մատով։ Առաջին անգամ եկել էին դալի, ինձ բերել էին ծաղիկները, որը որ թորնում էր արդեն այն կան։ Ես հավատում եմ իսկ դասանու դեժան ծաղիկներ էին առել ինձ, դենց։ Մենք էլ դասը դրա բողը ծախսի ծաղիկներ։ Ծաղիկներ։ Ուրախ եմ այն դեպս ապրենք, շատ շնորհակալ եմ։ Որպեսզի անակնկալը լինի, ստացվի նայեք ինչ խառնված են, չեն հասկանում, որ ես ամեն ինչ արդեն անակնկալ է։ Արի մոտենանք միաց Սոֆի։ Սոֆի ջան, ո՞նց ես։ Պատրաստ ես։ Մեր առաջին պատվավորը, ումն է գլխավոր աստղը Սոֆի Մխանյանով, համաձայնեց մի անգամից առանց որևէ բանի անշահախնդիր մեկ զույգի ուրախացնել, հարսանեկան մեկ զույգի ո՞նց են զգացողությունները։ Վայ, շատ հուզված, ես էլ եմ հուզված, որովհետև ամեն դեպքում երբ մաքսիմում անակնկալ, լավ իմաստով։ Իսկապես, ոչ ոք մեզ չգիտի, ոչ ոք չգիտի, մի անգամից համաձայնեցի, հուսան որ կկարողանամ իմ երկերով իմ ներկայությամբ իրենց այս կարևոր օրը էլ ավելի այսպես տրամադրություն պարգևել եւ հիշարժան դարձնել։ Մենք վստահ ենք Սոֆի ջանքո վրա, ոնց որ ասում եք ու երկերում Սոֆի։ Գնացինք, արա։ Իսկապես, ոչ մեկի արված անակնկալը չէ, սա նոր բան է։
խորհրդաշարին ոլորտում։ Կոչվում է Mix Show։ Աննա Թաթուլ, անակնկալ այս պահին Mix Show-ի կողմից գնացինք։ Mix show, mix show, mix show.